Ձեր մոտ էլ է անտանելի նոր կանգ առաջանում, երբ որ նայում եք ազգային ժողովին, այն էկզեմպլարներին, որ չգիտես որտեղից բերել լցրել են այդտեղ, կամ ինչ են սրանք խոսում, այս խոսալը չակերտավոր, որտեղ ինչ որ իրանք են տեղանում են, խոսալ շատ դժվար է անվանել, բայց բառը եթերային չի։ Այն տպավորությունն է, որ սրանց մի մասին բերել են Ադրբեջանից, մյուս մասին էլ բերել են Թուրքիայից, այն մի մասին էլ բերել են Ռուսաստանից։ Ասենք թուրքից թուրք են, ադրբեջանցուց ադրբեջանցի են, ինչ համետ ասես են, բայց հայ չեն ու հայամետ չեն։ Երբ որ sense նայում ես, իրանց հայ անազգանուն ունեն, հայախոս են, բայց էությամբ Ռամիլ Սաֆարովներ են, ասենք, երբ որ բերանը բացում է, այդ նույն բաները, ինչ որ ինքն այնտեղ բարբաջում, կասեր, ասենք, միայն Հայաստանի թշնամի։ Այն հայակեր, հայի գլխակեր Ռամիլ Սաֆարով։ Ու սրանք, ասենք, եթե այսպես շարունակվի, մի 5 տարի էլ, սրանից առաջ մի 5 տարի իրար կերան, ասենք, հայհոյեցին, այդ ընթացքում թուրքի գործակալ Նիկոլը իր դիրքերը ամրապնդեց։ Բոլոր նախարարներին, դատական համակարգը, ամեն տեղ իր մարդկանց խցկեց ու հիմա իրա շատ վստահ ասվում։ Եթե մի 5 տարի էլ այսպես շարունակվի, Ռամիլ Սաֆարովները ֆիզիկապես են նստած լինելու Հայաստանի ազգային ժողովում։ Ոչ թե այսպես քողարկված հայ անազգանուն կրող իսանների մեջ հանդես կգան, այլ ֆիզիկապես եւ հավատացեք, որ փառքով պատվով էլ կբերեն կնստացնեն եւ միգուցե հերոսաբարել ընդունեն։ Ես չգիտեմ սրանք կաստինգը ինչպես են անցկացնում, ով է մտնում դառնում ազգային ժողովի պատգամավոր, ասենք այս քեմալիստները մանավանդ էլի, ինչ հատկություններով պետք է լինի այդ իսանը, որ սրանք ընդունեն իրանց շարքեր, ասենք ինչքան շատ լավ հայոց պատմություն խեղաթյուրի, հայկական մշակույթ, ինչքան շատ լավ հայադավ լինի, ինչքան լավ դավաճան լինի ազգի, ինչքան լավ սրան նրա, ասենք, այս պետության, այն պետության շահերը այնտեղից բարձրաձայնի, ու ստախոս լինի, անպայման պետք է ստախոս լինի, կեղծարար լինի։ Այս հատկություններով են ընտրում, տանում դնում, հա հետո պետք է լիրք լինի, անպայման, որ այնտեղից կարևոր չի ճիշտ ասու տախոսում, բայց այնպես խոսա, որ վստահեն իր ասացին, իրանց այդ բարձր ինտելեկտ ունեցող մասսան։ Ու երբ որ նայում ես, ողբերգություն, ասենք, ինչ աստիճանի է հայ ազգը դարերով մշակույթ պատմություն ունեցող ազգ աղքատացել, որ սրանք են ներկայացնում ու ամոթից գետինն ես մտնում, որ սրանք քո ազգի ներկայացուցիչներն են։ Ու նստած են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Երբ որ տեսնում եմ այլազգի պատմաբաններ, գիտնականներ, ինչպես են ադրբեջանական, թուրքական եւ հրյաներն են շատ դեպքերում մեր պատմությունը խեղաթյուրում, սրանց հետ կռիվ են տալիս։ Ես հասկանում եմ, որ այդ այլ ազգի ներկայացուցիչը ինձ համար ավելի թանկ մարդ է, ավելի հարված մարդ է, քան յուրաքանչյուր հայ անազգանուն կրող, հայախոս, այսպիսի Ռամիլ Սաֆարովներ, որ չգիտես ինչպես սողոսկել են մեր ազգ, որտեղից են եկել, լցվել Հայաստան, որտեղ են, որ ինկուբատորում են սրանց բազմացրել։ Ու երբ որ ես գնում եմ, ասենք, այլ երկրներ, Հայաստանից դուրս, ասենք գնում եմ կոնֆերանսներ կամ ինչ-որ այդպիսի միջոցառումների, որտեղ շատ ազգություններ կան, բոլորը խոսում են անգլերեն կամ գերմաներեն կամ ռուսերեն, այդտեղ կա, ասենք, այդ ամբողջի մեջ լինի մեկ հայ։ Ես չգիտես ինչ ինտուիցիայով ես զգում եմ, որ այդ մեկ անձնավորությունը հայ է։ Ու երբ որ նայում եմ աչքերին, հասկանում եմ, որ այո, ես չեմ սխալվել ու երբևիցե չեմ սխալվել։ Շատ բազմաթիվ դեպքեր ա եղել, երբևիցե չեմ սխալվել։ Այն աչքերը, որ ունեն հայերը, ոչ ոք չունեն։ Ինտելեկտա հայ աչքերի մեջ ու պատմական այդ ամբողջ պատմության թախիծը ու հետնել հայ բրիլյանտի։ Հիմա նայեք ձեր ազգային ժողովում նստածներին, որը հայ աչքեր ունի,